ձեզ Արևմտյան Հայաստանի Պետական Հեռուստատեսության եթերի լուրերով հերթական թողարկումն է այսօր եթերով։ Ոգեգոճման արարողություն Արևմտյան Հայաստանի անկախության և Սևրի պայմանագրի 100-ամյակներու հիշատակին։ Բաղեշի մեծ ցյունի հաստությունը հասած է 2.5 մետրի, 257 քյուղական ճանապարհ փակ է։ Լիբիո մեջ կայացած հակաթրքական փողոքիցույցին մասնակցեր ավելի քան 200 000 մարդ։ Էրդողանը արդեն մեծ կորուստներ գրել է Սուրիո մեջ։ Հայաստանի Հանրապետության արտաքին գործոստնախարարն ու ԵԱՀԳ-ի գլխավոր քարտուղարը քննարկել են Լեռնային Ղարաբաղի հակամարտության խաղաղարկավորման գործընթացը։ Քրականության և արվեստի թանգարանի մեջ բացվեց Ավղազարոս Աղայանի նվիրված ցուցահանդես։ Ժնևի միջազգային բարեկամություններ ու շրջանագի նախաձեռնության Արևմտյան Հայաստանի ազգային խորհրդի անդամ և Արևմտյան Հայաստանի խորհրդարանի անդամ Դիգին Լիդիա Մարգոսյանը 2020 թվականի փետրվար 10-ին ներգայացուցիչ դաժողով նվիրված Արևմտյան Հայաստանի հայրենի իրավունքներու և Սևրի պայմանագրի 100-ամյակին։ Դիգին Մարգոսյանը նախ շնորհավորեց 1920-ին ասկերու լիգայի գազմավորման շեմին հիմնադրված այս ընկերակցության 100-ամյակը Ժնև ամսագիրի դնորեն Էդուարդ Չապիսատի կողմէ, որ աշխատանքներ դարած է համախմբելու համար թիվանագիտական, քաղաքական, քիտական, մշակութային, տնտեսական և դեղեկատվական աշխարհը Ժնևյան հասարակության հետ։ Դիգին Մարգոսյանը նշեց, որ 2020 թվականը կարևոր դարի մնա ընկերակցության համար, բայց անկարևորեր է նաև հայացքին համար, քանի որ 2020 թվականին գնշվի ոչ միայն Արևմտյան Հայաստանի անկախության 100-ամյակը, այլև Սևրի պայմանագրի ստորագրման 100-ամյակը։ Այս ելույթի ընթացքում Դիգին Մարգոսյանը քայլ առ քայլ զարգացուց իրավական և պատմական տեսանկյունեն այն հարցը, թե ինչպես եղած է աքսորի իրավիճակը, որուն ենթարկվել են հայերու մեծամասնությունը, Արևմտյան Հայաստանի պետության կրավում են յետքայնտեղ վերաբերած բնակչությունը ջնշելով, պանմը, որ 16-րդ դարեն ի վեր Արևմտյան Հայաստանի քաղաքացման հետևանքով գշարունակվի։ Դիգին Մարգոսյանը բավական երկար խոսեցավ նաև այն պայմանների մասին, որոնցով փաստացիորեն և օրենքով ջանցվեցավ Արևմտյան Հայաստանի պետականությունը, և այն պայմանները, որոնց համաձայնը ստորագրվեցավ Սևրի պայմանագիրը 1920-ի օգոստոս 10-ին։ Միջին Արևելքի մեջ տեղի ունեցող պատերազմերու մասին լուրերը առիթ տվին քաղաքական կողմին, ցույց տալու, թե Սևրի պայմանագիրը ինչպիսի պայմանագիր է, որ ոչ միայն թեր ուժ ունի իր ստորագրում են 100 տարի անց, այլ և միաժամանակ իր մեջ կբահե տարածաշրջանի խաղաղ աբական, նաև Արևմտյան Հայաստանի հայ ժողովրդի արժանապատվությունը վերականգնելու ուժը։ Արդեն մեկ շաբաթ Բաղեշն իր աստեցության տակ պահող դեղումն առատ եղանակը մինչև օրս կշարունակվի և բացասապար գաստե առօրյա կյանքին վրա։ Քաղաքի կետրոնին գտնվող մեկ հարգանի դուները, մարդադար մեքենաները, երթևեկության նշաններն ու գայունացած փոխադրամիջոցները թավեր են ցյունի 2.5 մետրի հասնող շերտին տակ։ Բարձրաթիվ շրջանների ցյունի հաստությունը կերազանցե 4 մետր։ Քաղաքային աշխատակազմերը սկսել են քրտնաջան աշխատանքը։ Իշխանությունները գայդարարեն, որ նահանգի վարչակազմի ղեկավար գազմերը և աշխատագիսները անխափանորեն գշարունակեն ցյունամաքրման աշխատանքները։ Փետրվարի 14-ին Լիբիո Բենգազի քաղաքի քիչ հրաբարագին վրա կանգնեցնեն քաղաքապետչությունը խորակիրով փողոքիցույց տեղի ունեցել է, որուն մասնակցել է ավելի քան 200 000 մարդ։ Այսօր մասին կդեղեկացնե TER.am-ը, քաղաքացիներն իրենց ցայնը բարձրացուցել են ընդդեմ Թուրքիո իրենց երկիր ներխուժման։ Լիբիացիները հրաբարագեն վերցուցել են Թուրքիո նախագահի, Լիբիո ազգային համացայնության ղեկավարության ղեկավար Ֆայես Սարաջի և Իսլամական պետությունը ապեկչական գազմագերպության Մարդիկի նախաբես պատրաստված արձանները։ Հայտարարություն հնչեցուցել են, ուր գսվի, թե լիբիացիները թշկոհ են Թուրքիո ներխուժում են իրենց երկիր։ Թուրքիո գործողությունները կքննադեն, որպես իրենց երկրի բռնակրավում, քանի որ Թուրքիան կգործել Լիբիո ազգային համացայնության կառավարության հետ համատեղ, իսկ լիբիացիները վերջինս կընդունին ոչ թե որպես իրենց երկիր կառավարություն, այլ որպես ահապեգիչներ։ Հագարակ Սուրիական Փանագի և անոր թաշնագիցներու Իրանի և Ռուսաստանի դեմ Էրդողանի կատարած աննկատ հայտարարություններուն Սուրիական զորքերուն մինչ այժմ հաջողել է ոչնչացնել իրենց ճամփուն հանդիպած բոլոր թրքամետ ահապեկչական խմբավորումները։ Համաձայն վերջին տվյալներուն Սուրիական հրեդանին ոչնչացուցել է առնվազն 6 թրքական M60 հրասայլ, 12 զրահաբատ մեքենա և 3 համազարգային գրագի ռեակտիվ համակարգ։ Զորոնք թրքական զորքերն ու թրքամետ ահապեգիչները փորձեր են օգտագործել Սուրիական Փանագին դեմ։ Փորձակետներու գարձիկով Սուրիական զորքերը լիովին իրավունք ունին հարվածներ հասցնելու թուրքերուն և անոնց վարձկաններուն, մանավանդ որ վերջիններս աբորինի մուտք գործած են Սուրիո տարած և ահապեկչություն կդարած են։ Ասադը չի կոհացներ Թուրքիային և բարձ է, որ Թուրքիան չի լքեր Իդլիբը և որ հագարակը գշարունակե հովանավորել ահապեկիչները։ Ռուսաստանի միջամտությունը թեր կբարտացնե գործարքը, բայց ոչ այնքան, որքան Ամերիկա Միացյալ Նահանգները և Թուրքիան, որոնք կարծես կպայմանավորվին վերականգնելու 1923-ի Լոզանի պայմանագրի
ձեռնարկիրեն առաջ եղած սահմանները։ Եթե Էրդողանը խոսքեր են անցնի գործողություններով, այսինքն եթե անգործադրե իր սպառնալիքները, ապա անստիված պիտի լավատասխան տալու անոնց համար։ Եթե Էրդողանը անցնի գործողություններով, ապա դանուլ պիտի դա ասեր Ռուսաստանի ՍԲ-ներ գազմագերբության նախագահ զորավոր մայոր Սերգեյ Լիբովոյը, ռազմական ագնարկ բարբերականին տված իր հարցազրույցին։ Փորձագետներու կարծիքով Թուրքիան ներկայիս զսպված թեր գխաղա Մոսկվայի հետ, քանի որ սուրյական փանագին թեմ փաց պատերազմը պիտի ստիպեր Ռուսաստանին միանալու Ասադին, իսկ Թուրքիան պատերազմի առաջին օրերուն գրնագործեն ցնել հազարավոր զինվորներ։ Մյունխենյան անվտանգության համաժողովի շրջանակներում մեջբեդրվարի 14-ին արդակեն գործոս նախարար Զորաբ Մնացականյանը հանդիպեցավ Եվրոպայի մեջ անվտանգության և համագործակցության գազմագերբության գլխավոր քարտուղար Թոմաս Քրեմինքերին։ Արմեն Պրեսին այսօր մասին հայտնեցին Հայաստանի Հանրապետության արդակին գործոս նախարարության լրատվության և հանրային դիվանագիտության վարչութենեն։ Անոնք անդրադարձել են Լեռնային Ղարաբաղի հակամարտության խաղակարգավորման գործընթացին և այս շրջանակի մեջ տեղի ունեցած վերջին հանդիպումներուն։ Երկուստեք ընդգծվեցավ խաղաղության նպաստող միջավայրի ամրապնդումն ու ժողովուրդները խաղաղության նախապատրաստելու ուղղված հաջորդական քայլերը և այս շրջանակին մեջ ԵԱՀԳ-ի թերակադարման կարևորությունը։ Քրող մանկավարժ Ղազարոս Աղայանի 180-ամյակին արդիվ փետրվարի 14-ին Եղիշե Չարենցի անվան քրականության և արվեստի թանգարանին մեջ քրողի նվիրված ցուցահանդես բացվեցավ։ Ցուցահանդեսին ներկայացված են Աղայանի լուսանկարները, քիրքեր ու տարբեր դարիներու հրադարագությունները, անձնական իրերը։ Արմեն Պրեսի հաղորդմամբ թանգարանի տնօրեն Գարո Վարդանյանը ասա, որ շատ դժվարացուցեր են այս փոքրիկ, բայց բացառիկ ցուցադրությունը կազմակերպելը, որովհետև Աղայանի արխիվը բավական մեծ է։ Անփուրն ստեղծագործական կյանքով ապրած է որպես սպանաստեղծ, հեքիաթագիր, մանգագիր, թարգմանիչ, հասարակական գործիչ և մանգավարժ։ Անվիճելի հեղինակություն եղած է, որով հիացել են բոլորը սկսած մեծահանճար Հովհաննես Թումանյանեն, նշեց տնօրենը։ Վարդանյանը շեշտեց, որ ներկայացված ցուցանմուշները այցելուներուն հնարավորություն կտան Ղազարոս Աղայանին տեսնելու իր ժամանակակիցներու Թումանյանի, Բրոշյանի, Մկրտիչ Խրիմյանի և այլ մեծերու շրջապատին մեջ։ Կարո Վարդանյանը ընդգծեց, որ դարվա ընթացքին պիտի նշեն նաև այլ երախտավորներու Հոփելյաններն ու Մկրտիչ Խրիմյանի 200-ամյակը։ Հաջորդին ցեզի կներկայացնենք Ագունկ Քելելաո ստեղծագործությունը։ Սավլովական փողջական դարբերակը ներկայացված Արևմտյան Հայաստանի պետական հեռուստատեսության վաստոնական Գայքեչեն։ Մնացեք խաղաղությամբ։